Տարիներ շարունակ ձևավորված հուսալի եւ բազմակողմանի խոսք, անվերապահ վստահություն եւ կայուն լսարան։ Մեդիա ոլորտում կարևոր ճանապարհ անցած International Media Holding-ը, որի մաս են կազմում Եվրոմեդիա 24 միջազգային հեռուստաընկերությունն ու Լուրեր.com լրատվական կայքը, տոնեց իր ծնունդը՝ մեկ հարկի տակ հավաքելով հայ ժողովրդի արժանի անհատների։ Միջոցառումը նշանավորվեց կարևոր պահով։ Այդ օրը մրցանակներ հանձնվեցին արվեստի, առողջապահության, իրավունքների պաշտպանության, տնտեսագիտության, մանկավարժության եւ այլ տարբեր ոլորտներում նշանակալի ավանդ ու բացառիկ ձեռքբերումներ ունեցող հայտնի անձանց, որոնց գործունեությունը տարիների ընթացքում թողել է տեսանելի ու ազդեցիկ հետք։ Մրցանակները հանձնեց International Media Holding-ի հիմնադիր նախագահ Արման Վարդանյանը։ Բեմ ենք հրավիրում International Media Holding-ի նախագահ պարոն Վարդանյանին։ Ռուբեն Մաթևոսյանը ոչ միայն երգիչ է, այլ ազգային արժեք, սերունդներին փոխանցած մշակութային ժառանգություն։ Տասնամյակներ շարունակ նա ծառայել է հայ երգին առանց զիջումների, առանց շեղումների, հավատարիմ մնալով իր արմատներին եւ իր ժողովրդին։ Բեմ ենք հրավիրում հայ երգի պահապան մրցանակի արժանացած, վաստակաշատ եւ սիրված հայ երգիչ Ռուբեն Մաթևոսյանին։ Հայ երգի լեգենդ։ Ձեր ծափահարությունները։ Քիչ է ասել շնորհակալ եմ։ Ես բազմաթիվ մրցանակների եմ արժանացել, բայց սա ինձ համար շատ կարևոր է, որովհետև Եվրոմեդիա 24-ն է տալիս մի հեռուստակայան, ով Հայաստանի կյանքը, մշակույթը տանում է աշխարհ եւ աշխարհին բերում իր էկրանին։ Շնորհակալություն ձեզ նկատվելու համար։ Գիտեք, կյանքը շատ բարդ գիտակցություն է։ Ինձ համար շատ պարզ է։ Պարզ է, որովհետև ես երգում եմ հայի համար, հայերեն։ Ճիշտ է, այլ լեզուներով եմ երգել, բայց ինձ համար կարևորվել է միշտ հայ երգը։ Շնորհակալություն, որ նկատեցիք ինձ, եւ առաջիններից մեկն եմ, ով արժանացավ այս մրցանակին։ Շնորհակալ եմ։ Ձեր ծափահարությունները։